Էքսկլյուզիվ վաճառքի 4 սենյականոց բնակարան այս սիրուն շենքում։ Շենքի տակ սուպերմարկետ կա, ապրում են, վկայականները կա, 90% վերանորոգված, դիրքը բոլոր պատուհանները նայում են Հալաբյան փողոց, համալիրին, արև կողմ են, առավոտից իրիկուն արևը մեջն է։ 6 արտաքին պատուհան, 6-ն էլ նայում է Մասիսին ու համալիրին, արև կողմ։ Այս մեր խոհանոցի հատվածն է, այստեղ ամբողջ տան հատակը ջեռուցվող հատակ արած, տյոպլի պոլը արած, գիպսակարտոն, հոսանք, ջուր, այստեղ հատակը սաղ պարկետնի դասկա առել են, Պարկետ Ավենյուից այստեղ դրած է, մնում է գա կպցնեք։ Այս միջանցքի հատվածն է, մեծ զգեստապահարան քարարն այստեղ, հսկայական, այստեղ մեր սանհանգույցն է, այն հիմնական գործերը արված է, սրանք սաղ իսպանական սալիկ մետլախտներ են, բավականին թանկանոց բաներ են առել, իրենց համար են վերանորոգել։ Այստեղ գալիս է մեր միջանցքի հատվածից, գալիս ենք մեր առաջին ննջարանը։ Կարա ծառայ որպես խոհանոց, ասեմ ինչի, որտեղ ստեղ պրոյեկտով ունեն կոմունիկացիաներ խոհանոցի։ Սիրուն ռադիատորներ ունենք, էլի դիրքը արև կողմ։ Միջանցքի հատվածում այս կողմը արդեն ունենք էլի զգեստապահարանի հատված, բավականին մեծ։ Այս գալիս է մեր երկրորդ ննջարանը։ Բոլոր ննջարաններից հյուրասենյակից ունենք ելք դեպի բաց պատշգամբ ու բոլոր կողմերը նայում են դեպի հարավ, արև կողմ է սա։ Սենց բան շատ քիչ է հանդիպում, որ բոլոր պատուհանները նայեն հարավ։ Էս էլ մեր մյուս ննջարանն է, արդեն իրա առանձին սանհանգույցով, սանհանգույցն էլ է սարքած, նայեք, սա սիրուն ներկառուցված գրոհեով, իսպանական մետլախտներով ու տյոպլի պոլով։ Վերանորոգման ապրանքների 98%-ը տան ներսում է, մնում է գանք շարունակեք վերանորոգումը, 4 սենյակ, 110 քառակուսի մետր, 16-րդ հարկ, դիրքը հարավ, արժեքը 225 000 դոլար։ 3 օր ժամանակ ունենք այս տան վաճառքի համար։